Ես մասնակցությամբ ներքին ճարտարապետ եմ, ուսանել եմ Լիբանանի մեջ, Հայաստան եկած եմ 2018-ին դեպի հայկ ծրագրով, որ Հայաստան եկա, ուզեցի մասնակցություն սկիզբը ձևափոխել եւ հիմա սովորվում քանդակորություն, մագիստրատուրա առաջին կուրս։ Քաղաքագործությունը եղած է հոբի, բայց մտքիս անգլի մեջ կար բիզնեսի գաղափարը, որովհետև ինչքան էլ այո, աշխատիս, վերջավորության դեմը պիտի կա, որ երկամուտ ունենաս, որ կարողանաս դեգուս գործիկ առնես, որովհետև միշտ պետք է գործիկներ լավը լան։ Ես հիմա ունեմ իմ արվեստանոցս, մի 6 ամիսի չափ արդեն սկսած եմ աշխատել այս գործի մեջ։ Առաջին պատվիրատուներս ավելի Լիբանանի ժողովուրդներ, Լիբանանի հայությունը, սկսեցի, որ հա, ուրեմն շատ ուզված բան է, ադոր համար սկսա ավելի զարգացնել եւ հիմա արդեն ոչ միայն Լիբանան, այլեւ շատ տարբեր երկրներից, լա Կանադա, Ֆրանսայից պատվերներ ունեմ։ Հիմա պատվերներս արդեն շատ են եւ փորձեմ հասնել։ Պատերազմի ժամանակ վազվզուկի մեջ էինք, ինչ կանգրնային կոգնեինք։ Միաժամանակ ես թեգուս օրվա մեջ 10 րոպե ազատ ժամանակ ունենայի, անպայման կհատկացնեի այստեղ, որովհետև երբ մտքիդ մեջ կա, որ այո, ճշնամին ավիրում է մեր խաչքարերը, այդ նույն րոպեին, քո մեջ արդեն ավելի դարբեր էներգիա գտնա եւ արդեն կսկսես աշխատել, այսինքն այդ պատերազմի ժամանակ կորձս կգնամ, ասեմ, որ շատ ավելի առաջ գնաս, որով հատ մտածելա երբ կա, որ լավ ճշնամին, երբ որ չարտում է մի հատ խաչքար, ես դեղը հազարատ տներ եմ։ Տուֆ կարեր գամ ու պապուգեն եւ գա գարձերեն։ Գարձերի հետ մի քիչ կոպիկ պիտի խոսես, որպեսզի ուզած հասկնա, իսկ պապուգին հետ ավելի քիչ նուր պիտի խոսես, որ սխամապ չի նեղվի, չվնասի, նայած կարի տեսակ։ Ես հիմնականը գնեմ խաչքար, մեծ խաչքար եւ փոքր խաչքար տարբեր չափերի եւ նույնիսկ կաշխատեմ փոքր հայկական զարդանախշերի վրա, անշուշտ թուֆ կարի վրա, որովհետեւ նպատակս այն է, որ մեր հայկական մշակույթը ինչքան շատ կրնակ տարածել, այնքան ավելի լավ է։ Իմ մոտ գալիս են տուրիստներ, նույնիսկ դեպի հայկի երեխեքն ու մոտը շատ կուքան, որպեսի սորվին խաչքարի մասին։ Մեր մոտ կա դեսական մասը, իրենց կպատմեմ խաչքարը ոնց է, բաժինները ոնց են, նույնիսկ մեր հայկական նախշերից մի քանի օրինակներ, որոնք շատ կհանդիպին, ադոնց մասին դեղեցություններ գտանք եւ արդեն կսկսենք պրակտիկա մասը, որը քարի վրա է։ Բացադրեմ իրենց թուֆ կարը ոնց է, ինչ է եւ արդեն ես մի հատ իրենց օրինակ տալով արդեն իրենք կսկսեն ինքնուրույն իրենց գործը անեն։ Ամենասիրած բաս այդ վերջին փոշին հանես գործի դեպի ասում հատ նայես, հա, ես մի քանի օրվա մեջ ասի ստացա։ Այդ ամենալավ բանն է, որ արդեն դու ես քեզ մոգ հպարտանաս, որ այդքան աշխատեցար եւ արդյունքը շատ լավ էր։ Խաչքարակորձությունը պատճառ եղավ, որ ես ծանոթացա իմ կյանքի ընկերոջս, որ արդեն հիմա շատ մեծ նպատակներով մեջ ենք իրար հետ, ինձ համար շատ մեծ մոտիվացիա է։ Շատ ուրախ եմ, որ Հայաստանի մեջ եմ, նույնիսկ ինձ շատ մարդիկ ասել, որ նա արի Լիբանան, Հայաստան մենակդ մի մնար, բայց ընդհանրապես իրանց չի լսեցի, որովհետև առաջին որոշումս Հայաստան գալ էր եւ Հայաստան մնալ էր ու այդպես արեցի։ Հիմա շատ ուրախ եմ։ Ես եթե որ եկա արդեն Հայաստան, Հայաստան ինձ շատ բան տվեց, ուրեմն ես հիմա ունեմ իմ վրաս բարդք, որ ես պետք է իմ հայրենիքիս մի բան տամ եւ ես ինձ գտա ավելի մշակույթի մեջ, որովհետեւ մշակույթը մի բան է, որ հիմա շատ վտանգավոր փուլի մեջ է եւ մենք բարդավոր ենք այդ մեկը պահպանենք։